Ֆուտբոլի Հայաստանի գավաթակիր Երևանի բանացը առաջինն է սկսել նախապատրաստվել բարձագույն խմբի առաջնության երկրորդ կեսին։ Թիմը այժմ գլխավոր մարզիչ Արթուր Ոսկանյանի ղեկավարությամբ պարապմունքներ է անցկացնում ակումբի մարզադպրոցի արհեստական խաղադաշտում։ Հիմնականը դիմասկանության մարզումներ ալինելու նոր հունվարի 21-ից ունենանք ընկերական խաղ ու հունվարի 27-ին արդեն կմեկնենք հավաքի։ Առաջին հավաքը կանցկացնենք Ռուսաստանում, երկրորդ հավաքը Թուրքիայում։